Ողջույն ինքերներ։ Պատմությունը, որը մենք շուտով ձեզ կներկայացնենք, արդեն շատ վաղուց տարածվել է ամբողջ համասանցով մեկ։ Եվ այս պատմությունը իրականում ապացուցում է այն, որ կյանքը երբեմն կարող է իրական ֆիլմի նմանվել։ Դիտեք մինչև վերջ, հետաքրքիր կլինի։ Իվանը գիշերային հերթափոխից տուն էր վերադառնում չափից դուրս հոգնած։ Նրա գլխում ընդամենը մի միտք կար՝ հասնել տուն և քնել։ Նրա բախտը բերել էր այնքանով, որ նա կարողացել էր մի քանի մարդու հետ վարձակալել մի տուն։ Նրա հետի աշխատողներից շատերը բնակվում էին անհարմարավետ տնակներում, որոնք որ գտնվում էին աշխատանքի վայրում։ Աշխատանքի վայրից մինչ տուն ամենակարճ ճանապարհը այգու միջով էր։ Ճանապարհին այգու նստարաններից մեկի վրա նա տեսավ մի փոքրիկ փաթեթ։ Մոտենալով ավելի մոտիկ նա տեսածից ուղակի ցնցվեց։ Վերմակի մեջ փոքրիկ երեխա էր։ Իվանը սառեց տեսածից առաջացած անկողնորոշությունից։ Նա մտածում էր, որ այդ ցուրտ եղանակին հնարավոր է երեխան երկար ժամանակ է այստեղ։ Նա դատվացություն ուներ այդ պատճառով, ավելի էր զգուշանում, որպեսզի նոր պատմության մեջ չընկնի։ Վերջապես նա որոշում կայացրեց. Տանել երեխային մի տուն, որտեղ 10 հոգով ապրում էին, դա ուղղակի անխելքություն կլիներ։ Այդ պատճառով նա վերցրեց երեխային և շարժվեց երկհարկանի մանկատան կողմ։ Հասնելով այնտեղ, աշխատողներին նա բացատրեց ստեղծված իրավիճակը։ Պարզվեց, որ երեխան աղջիկ է, ընդունող քույրը ասաց. «Նամակ երեխայի վերմակի մեջ մենք չգտանք, եկեք նրան անվանենք Իրինա Իվանովնա»։ «Լավ, թող լինի այդպես»,» ժպտաց Իվանը։ Այդպես սկսված տղամարդը ավելի խորն էր նայում իր կյանքին։ Նա բոլոր բարեկամներին կորցրել էր, բայց նրա սիրտը տաքության քարիք ուներ։ Իվանը շատ հաճախ էր հիշում երեխայի մասին և հաճախ զանգում էր մանկատուն։ Երբ Իրինան արդեն մեծացել էր, շատ հաճախ գալիս էր տղամարդուն հյուր նվերներով։ Ամեն անգամ հանդիպելուց Իվանին երեխան նկարներ էր նվիրում տղամարդուն։ Այդ նկարների մեջ պատկերված էր լինում ընտանիք՝ մայրիկ, հայրիկ և աղջիկ։ Իվանն ու նոր աշխատակցուհին մանկատան համարյա նույն տարիքին էին։ Աղջիկը իր հերթին նկատել էր Իվանին և իր հոգատար վերաբերմունքը երեխայի նկատմամբ։ Նա լավ էր հասկանում, թե ինչ կարևոր է ընտանիքը երեխայի համար։ Բացի դրանից, Սվետլանան շատ լավ էր հասկանում այն, որ միայնակ տղամարդուն երեխա երբեք չեն տա։ Նա որոշեց օգնել իր համար շատ կարևոր երկու մարդկանց։ Իրան իր հերթին շատ էր սպասում նրան, թե երբ պետք է իր հայրիկը վերցնի իրեն տուն։ Ճիշտն ասած, Իրային հանդիպելուց հետո տղամարդու կյանքը շատ էր փոխվել։ Նա արդեն գումար էր հավաքում և անգամ հիպոտեկով տուն էր վերցրել։ Բայց Իվանի երջանկության ընդամենը մի բան կար, որը որ չէր հերիքում, դա ընտանիքի բացակայությունն էր։ Մի անգամ Սվետլանան և Իվանը խոսեցին։ Նրանք հասկացան, որ մեկը մյուսի նկատմամբ անտարբեր չեն։ Դրանից հետո նրանք որոշեցին օրինականացնել իրենց հարաբերությունները և կատարեն երեխայի երազանքը։ Նրանք պատրաստեցին բոլոր հարկավոր փաստաթղթերը, կահավորեցին երեխայի սենյակը և գնացին մանկատուն որդեգրելու երեխային։ Տեսնելով նրանց, երեխան գրկեց Իվանին, հետո Սվետլանային։ Նա տեսնում էր, որ այսօր իր հայրը երջանկությունից ուղղակի փայլում է։ Նա շատ կամաց հասած երեխայի ականջին. «Իրիչկա, հավաքիր իրերդ, դու գալիս ես տուն, մենք քեզ սպասում ենք»։ Ահա ընկերներ, այսպիսի ուրախ պատմություն. տղամարդը փոխեց երեխայի կյանքը, իսկ երեխան իր հերթին տղամարդու կյանքը։ Շնորհակալություն դիտման համար, գնահատեք տեսանյութը, գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում, մինչ հանդիպում։